Նիկոլ Փաշինյանը անցած տարիներին երևի ամենաշատը վնասել է հենց այն արժեքին, ինչը համարում է իր համար բրենդ, դեմոկրատիային, որովհետև դեմոկրատիան միայն ընտրությունները չեն, եթե նույնիսկ մի վերապահումով ընդունենք, որ ընտրությունները քիչ թե շատ ինչ-որ չափանիշների համապատասխանել են, երկու այլ շատ կարևոր սկզբունքներ դեմոկրատիայի կամ բաղադրիչներ հիմնահատակ ոտնահարվել են։ Հետևաբար Հայաստանում դեմոկրատիայի մասին խոսք լինել չի կարող։ Հայաստանում չի գործում քաղաքական պատասխանատվության ինստիտուտը, հակառակ պարագայում 2021 թվին Նիկոլ Փաշինյանի մտքով անգամ չպիտի անցներ առաջադրվել որպես կառավարող կուսակցության առաջին համար կամ վարչապետի թեկնածու եւ Հայաստանում չի գործում հաշվետվողականության սկզբունքը։